համար ծնողները քանք է գիտեք որ երեխան ծնվում է առաջին բառը մամա է ասում եթե մամա բառը քանք է ձեր համար ապա միացեք մեզ որովհետև մեկ մայր ես կործանում ես այդպես եմ ասում Գայանեն կոտորվող տեսակ է եթե հատադուր է արել Գայանեն նա գնալու է միջերտել միացեք մեզ Կարող է ցույց մուկ տալ այն մոտ վրա, ինչպես ասած Արցախ ազատագրած գեներալներին, երբ նրանք սկսեցին կալանավորել և սպանել, այդ ժամանակ արդեն կարելի էր գլխի ընկնել, որ շարունակությունն էլ այսպիսին է լինելու, որ բոլոր նրանք ովքեր հողի համար կհամարձակվեն Թուրքին դեմ դուրս գան, իրենք պատժվեն այսպես խստորեն։ Մեր տղաները այո մեղավոր են, որ 44 օր շարունակ իր դաշնակիցներին դիմադրել են, սատկացրել են հազարավոր իր դաշնակիցներից և հավանաբար սա պահանջ է։ Պահանջ է պատժելու բոլոր այդ տղաների ծնողներին, ովքեր դուրս են եկել Կիևից։ Սա այլևս Նիկոլի խնդիրը չի, սա մեր խնդիրը չի այլևս։ Գիտեք, Գայանեին այլևս ինչ կարելի է անել, ինչ կարող անել Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը մոռանում է, որ Գայանե Հակոբյանին ինքը արդեն դատապարտել է ցմա։ Ասենք, եթե իրանք Մարդիկ են, որոնք ամեն օր երազում են մահվան մասին, այսինքն որևէ ձևեր այս հիմարություններով վախեցնել չես կարող։ Սա արդեն այս հասարակության խնդիրն է, հասարակությունն է որոշում ինքը ինչ բարոյականության, իրականության մեջ է ապրելու։ Իրականություն, որտեղ իրեն պաշտպանող զինվորի մորն են կալանավորում և ուղարկում Աբովյան քրեականության հիմնար հանցագործների հետ, թե հասարակություն, որտեղ այն ամենայնիվ արժեքներ գործում են, որ մասին միայն կենացներով չեն ապրում, և սա արդեն յուրաքանչյուրի բարոյականության է որոշում։ Եթե ուզում եք իմանալ, ամենակիչը մեզ պիտի հետաքրքրի այս հասարակությունը, որտեղ մեր զավակներն արդեն չեն ապրում, ձեր զավակներն են ապրում։ Մեր զավակները զոհվել են որպես հերոսներ, հետեց երկիրը պաշտպանելու։ Շատ հնարավոր է, որ ձեր զավակները վաղը չեմ ցանկանում, ուղղակի ասում եմ, որ սա շատ հնարավոր է սրանց գործունեության արդյունքում ուղղակի մահանան որպես վերջացած թմրամոլներ։ Եվ դրա համար բոլոր հիմքերը կան։ Այսօր դուք հնարավորություն ունեք այս իրականությունը փոխելու, սիրելի ժողովուրդ։ Շատ կային մարդիկ, որոնք ասում էին, այսքան չարիքը ինչ անի, տեսնում եք ինչ հելոք տղա ունի, համեստ, Աշոտիկը շրջում է, այնքան սիրում է ժողովրդին, բայց սիրելի Աշոտիկ, այդ ժողովրդին, որ դու և հայրիկը այդքան սիրում են, ժողովրդից մեկն էլ գանել էր, որ ամենացականում էր զրուցել տեսել, ուզում էր ասել մի հատ արի տեսել, իներդ ինչ է արել, ասենք դրա մեջ հանցագործություն կար, հանցագործ դրա մեջ։ Աշոտ Փաշինյանը հնարավորություն ուներ իր կյանքը երիտասարդ կյանքը, ինչքան էլ որ ինքը շատ ծանր ճակատագիր ունի, հաշվի առնելով այն, որ ինքը Նիկոլի և Աննայի որդին է, այնուամենայնիվ հնարավորություն ուներ իր ճակատագիրը փոխելու և կյանք մտնել որպես արժանապատվություն ունեցող մարդ, այո, ես համաձայն եմ այն կարծիքին, որ որդիները պատասխանատու չեն ծնողների սխալների համար, բայց դա այն դեպքում, երբ որ որդիները հրաժարվում են ծնողների համսակներից և իրենք չեն շարունակում։ Աշոտ Փաշինյանը անկեղծ ասած, որի մասին ավելի լավ կարծիք ունեի, հակառակը ապացուցեց, բայց անկեղծ ասած, ես էլի մտածում եմ, որ այս երիտասարդը դեպի տեսախցիկի կտեղի այս ամեն ինչը արել և ինքը դեռ հնարավորություն ունի իր կյանքը չսկսելու այսպիսի մեծ խարանով, այսպիսի սարսափելի խարանով։ Գիտեք, Աշոտ Փաշինյան, դու այսպես ասած ցուցմունք ես տվել Շորայի մորդեմ, որը քեզ ոչ սպանության փորձ է արել, ոչ կոպիտ խոսքի արել, պարտ ասում ես անյութի մեջ երևում է, թե Գայանեն ինչպես է մյուս ծնողների սաստում, որ հանկարծ չմոտենան, այսինքն դա նշանակում է, որ հանկարծ չմոտենան, Աշոտին որևէ վիրավորական խոսք չասեն, չվնասեն, ակնհայտ է, չէ, ակնհայտ է, չէ, եթե Գայանը ցանկանար վնասել Աշոտ Փաշինյանին, այդպես քեզ չէր զգուշացնի ծնողների չմոտենան, ընդհանրապես Աշոտի հետ զրուցելու համար Գայանին այսօր հանցագործ է, այսօր Գայանին բերդ է գնացել, քրեակատարողական, հա, Աբովյան քրեակատարողական հիմնարկ, սա այս հասարակության դեմքն է, եթե կարող են ապրել իրականության մեջ, ապրեն։
մենք 3 տարի բոլորովին այլ իրականության մեջ ենք ապրում, ապրում ենք այն իրականության մեջ, որի ցանկում մեզ այլևս ոչնչով չեն կապացնի, ոչնչով չեն սարսափեցնի, այն կարոտը, որ մենք ամեն օր ապրում ենք, ես կարծում եմ հիմա գայանի համար ավելի թե թե ժորի կարոտը այսօր դուցի մի քիչ տեղ է տվել այս աբսուրդ իրականությանը, որը գուցե իրեն էլ է շատ զարմացրել։